Հուլիսի 1-ից հանրապետության քաղաքներում եւ 1000-ից ավելի բնակի ունեցող բնակավայրերում ընտանեկան սոցիալական նպաստը եւ հરાտաօգնությունը կվճարվի բացառապես անքանխի կերանակով։ Բացառություն են կազմում միայն այն ընտանիքները, որտեղ կա առաջի հա խմբի հաշմանդամ հերորդ քամբիաշմանդամ ինչպես նաև կամ 75 ዓመት է կենսաթոշակը Անկանխիկ վճարումների անցման համար քաղաքացիները պետք է դիմեն տարածքային կենտրոններ եւ entrեն բանկը որով ցանկանում են ստանալ գումարը մինչեւ հունիսի 30-ը այն տանինքները որոնք դեռ չեն դիմել անկանխիկ վճարումների համար այս կամ այն բանկից որ պետք է օկտեվեն։ Ուրեմն կառավարության համապատասխան որոշմամբ ընդունվա, որ նրանց փոխարեն բանկի ինտրուծուն կանի ծրագրային եղանակով նախարարությունը։ Այս տարվա հունվարից արդեն անկանխիկի անցնելու հայտեր նախարարությունը ստանում է։ Մինչև այդ նրանց тиву կազմում է ընդհանուր նպաստառուտանիքների շուրջ 5%։ դոքոսը, Սա այն դեպքում, երբ որևէ պարտադրանք չի եղել։ Իր հրահացումով ես դեռևս այս պահին մայս ամիսագ դեռևս ոչ արում, դեռ մեկ ամիս կա, բայց մենք արդեն իսկ նպաստառու ընտանիկների շուրջ 45 ու 5% -ը, արդեն իսկ դիմել են բանկեր, ստացել են իրենց համապատասխան օվացիոնը որ բանկերից են օգտվում։ Նպաստառու ընտանիկների թիվը մայիսի տվյալներով շուրջ 77000 է։ Մայիսամսվա շուրջ 2.4 միլիարդից 1 միլիարդից ավելը արդեն իսկ ստանում են անկանխի գեգանակով դրական տեղաշարժը պայմանավորում են կենսաթոշակի ու նպաստի հետ վճարի 10%-ի հետ։ Այն կենսաթոշակառուները, որոնք իրենց կենսաթոշակը ըստ նպաստը, նրանք մեկ ընդհանուր ձևով ասենք կենսաթոշակ, բայց դրանում էջ մտնում է նաև ընտանեկան նպաստը։ Օգտվում են վճարումը իրականացվում է բանկերի միջոցով անկանխային եւ իրանք այն բանկերն են, որոնք միացած են այդ քեշբեքի գործընկեր բանկերի ցանագրին, նրանք օգտվում են նաեւ գումարի, եթե գումարը ծախսեն համապատասխան առավ դրանի կետերում ոստերմինալներով կամ սամամ զեվերով ստանում են նաև իրենց հետ վերադարձը շուրջ 10%ի մասով։ Ձրագրի երկրորդ փուլը նույն սկզբունքով կսկսվի հուլիսի 1-ից, մինչև 1000 բնակից ունեցող բնակավայրերի շահառուների համար։ Անկախիկի անցումը ելել է նաև պետական նպաստների mass-ի օրենքում 1 այլ փփոխության։ Նախքինում կարա այսպես մի դրույթ պետական նպաստների մասին օրենքում 3 ամիս ամսաճ նպաստ չստանալը դա դադարեցման հիմքեր։ Բայց անկանխիկ վճարումների դեպքում այդ դրույթը չեր կարող գործել, որովհետև փոխանցումը արվում է բանկ եւ քաղաքացու իրավունքն է բանկից այսօր կանի, թե վաղը կանի, եւ ցանկացած գումար ինչ է որ փոխանցում ենք, բանկը դա համարում են վճարում հետո կոչին ստեղա հետեւաբար է դրույթը չեր գործելու անկանխիկների համար կանխիկի համար հնարավոր է ել գործեր բայց քանի որ հավասարության սկզբունք կա եւ ընդհանուր առմամբ այդ դրույթը վերացված առաջին փուլով ակնկալում են որ անկանխիկի հայտ կներկայացնի շուրջ 50000 ընտանիք երկրորդ փուլով հուլիսի 1-ից մինչեւ դեկտեմբերի 31-ը անկանխիկի անցումը կամ bőճանը Ռոզա Խաչատրյան Ռոմիկ Խաչատրյան լուրեր